12-րդ օր մեծ բաքի աբաշխարության աղոտք Դեր երկնի եւ երկրի Հիսուս Քրիստոս իշխան գենաց եւ մահու Թադավոր կենդանիների եւ մերյալների Հույս եւ ապավեն իմ հոգու քեզ եմ մատուցում իմ աղոտքի երկրպագությունը Լսիր ինձ եւ քավիր իմ մեղքերը որ միակ դես առանց մեղքերի որ միակ դես սուրբ եւ սուրբերի մեջ ես բնակվում որ միակ դես գտած ու ողորմած ողորմիր ինձ ստեղծիչիմ եւ օրհնիր ինձ հաշտվիր ինձ հետ գենսադու իմ Եվ արքայությանդ մեջ հիշիր ինձ, ինչպես ավազագին։ Դարձիր դեպ ինձ, թրգիչ իմ աստված, Եվ դարձրու ինձանից գոցասումը։ Բարգությամբ մի խրադիր ինձ, Եվ գոցասումով մի հանդիմանիր։ Մի բարգացիր ինձ վրա հավիդյան, Եվ մի հիշիր իմ չարիքները, Եվ մի բարդավորիր ինձ ըստ իմ անօրենությունների Մի վարվիր ինձ հետ ըստ իմ մեղքերի եւ մի հատուցիր ինձ ըստ իմ անօրենության Մի վարվիր ինձ հետ ըստ իմ մեղքերի եւ մի հատուցիր ինձ ըստ իմ անօրենության Մի զրգիր ինձ քո երեսից եւ մի թալաբարդիր ինձ քանի որ ես ինքս գիտեմ որ հանցավոր եմ իմ մանկությունից եւ անպատասխան եմ քո արչեւ բայց դու տակավոր հզոր եւ անոխագալ որ մեղավոր գնոջ հանցանքները ներեցիր ներիր իմ մեղավոր եւ անօրեն քո ծարայի բարդքերը քանզի քո արատ բարերարությունն այն ժամ է երևում երբ ողորմում ես ինձ որ արժանի չեմ քո ողորմությանը Երբ ինձ ցույց ես տալիս գտությունդ, որ արժանի եմ փյուր դանչանքների, քանի որ իմ բոլոր օրերն անցկացրի չարության մեջ եւ չմնացի քո հրամանով։ Արդ քաղցրացիր իմ նկատմամբ, բարի եւ քաղցր թագավոր։ Հաշտվիր բազմամեղիս հետ եւ մի դարձրու քո երեսն ինձանից։ Եվ բարգությամբ մի հերացիր քո ծարայից Մի անարգիր ինձ Եվ մի թող ինձ իմ բրգիչ աստված Քանի որ թեպետ ես սուրբ հոգու դաջարն ապականեցի Անարատ վարքով Բայց դու գտա ինձ Ստեղծիչիմ Ողորմած եւ անհիշաչար Եվ մի ապականիր իմ հոգին Քեհենի հրում հավիդենական այրմամ Ներողամիտ եղիր իմ հանդեպ, մարդասեր, եւ շնորիր ինձ աբաշխարության ժամանակ եւ արցունքով զղջում։ Եվ զորացրու սիրտն իմ իմաստությամբ խորհելու քո օրենքների մասին օր ու գիշեր։ Բարություն եւ արդարություն գործելու քո առջև։ Բարձրացնում եմ թեպի քեզ իմ աչքերը։ Եվ իմ ամբողջ սրդով գանչում եմ քեզ Դեր Քրիստոս միածին որդին Աստուծո որ քո մարդասիրությունից հաղթվելով գամավին խոնարհվեցիր անջար բարքից եւ արար ծարայի գերբարանք խաչի ու մահվան չարչարանքներին համբերեցիր քո ստեղծվածների փրկության համար Արդ որ այսպիսի սեր ունես մարդկանց հանդեպ եւ գամենում ես որ ամեն մարդ ապրի եւ ճշմարիտ գիտությանը դառնա գտա եւ ինձ բազմամեղիս մարդասեր դեր եւ գամեցիր իմ փրկությունը եւ արա ինձ ողորմություն որ արավել եմ մեղանչել քան բոլոր մարդիկ քանի որ քեզ չսիրեցի Իմ ողջ սրդով եւ իմ ողջ սորությամբ չվահեցի քո պատվիրանները
այլ ունայնությամբ անցկացրի իմ օրերն ու գադարեցի իմ սրդի գամքը։ Իմ օրերը բագասեցին եւ անօրենությունները շատացան։ Եվ ինձ համար չկա հույս բրկության եւ դեղ ավավինության քեզանից բացի։ Քանի որ միայն քո բարերարությանն եմ հուսացած եւ քո արատ ողորմությանն ավավինած։ Եվ արդասուքների բխմամբ աղաչում եմ քեզ։ Քանի դեռ իմ ժամանակը չի հասել, քանի դեռ իսպար գորուսյալ չեմ, շնորհիր ինձ ապաշխարություն եւ վաղչանիցս առաջ արձագիր ինձ իմ մեղքերի գաբանքներից և անդեսիր իմ անթիվ անօրենությունները, որ ամեն փարու դեր և մեղքերը ներող իշխան ես, ծածկիր իմ բոլոր հանցանքները քո բարեկտությամբ և մխիթարիր իմ վշտացած ու դարագուսած հոգին և առաջնորդիր ինձ այսուհետև ըստ քո կամքին ապրել իմ բանտախտության մնացած ժամանակը, և մի թող ինձ իմ անցի կամքով ապրել մինչև տանես, բնագեցնես երկնքիդ արքայության օթևաններում։ Լսիր դեր քո անարժան ծառայի աղոթքներն ու խոնարեցրու քո ունգն իմ բաղադանքներին, որ ասացիր. «Փնդրեցեք և գտնեք, փախեցեք և գբացվի ձեր համար»։ Եվ այժմ բաց իմ առջև դեր քո ողորմությանը թուրը, որ ողբալով գանչում եմ քեզ, և մի անդեսիր իմ մեղավոր անցի աղաչանքները, որ չեգար գանչելու արդարներին, այլ մեղավորներին ապաշխարության։ Եվ արդ խոնարված հոգով բշրված սրդով, ամոթալից երեսով բաղադում եմ քո անոխագալ դերությանը, և ադյան թնելուց առաջ աղաչում և նախքան թրամ փակվելը և անփոփոխելի վճիր սահմանելն իմ արդասուքը քո առջև հեղում, ողորմած դեր, քաղցր և անհիշաչար և ներողամիտ արարածների թանթև։ Հիմար գույսերի հետ մի թադաբարդիր ինձ, բագելով ողորմության թուրը, չար ու վատ ծարայի հետ մի արակիր ինձ արդակին խավարը, ուր աչքերի լաց է և ադամների գրջդում։ Մի հերացրու ինձ քո սիրելիների տասից և դարակիր մի արա երանավետ հավիտենական յանքից։ Ամպաժին մի հանիր ինձ հայրենի ժառանգությունից, որ պատրաստել ես քո սուրբերի համար աշխարի սկիզբից, և մի զրգիր ինձ երկնավոր հարսնարանից, և հանուն քո մեծ և փառավորյալ թագավորության, տադաստան մի մտիր քո ծարայի հետ, և մի հադուցիր ինձ ըստ իմ բազում անօրենությունների։ Այս շնորհիր ինձ աչագոմյան տասի արժանավոր և կատարյալ հոգիների հետ, լուսեղեն ամբերի պազմած բարձրանալ օդի միջով քեզ ընդառաջ, և քո սիրելիների և գամարարների հետ ուրախացրու հարազվարջ ուրախություններում և արադաբարգև պարքովդ պարավորիր ինձ արդարներիդ երամներում, նրանց հետ բնագեցնելով քո երկնային արքայության մեջ վերին Երուսաղեմում, որպեսի նրանց հետ ցայնակցելով պարավորեմ քեզ հոր և սուրբ հոգու հետ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Եփրեմ ասորի խրադանի ավաշխարության։ Մեր առաքելությունը օժանդակելու համար սխմել այստեղ, բաժանորդակրվելու մեր լայքեջին սխմել այստեղ, աղոտկի խնդրանք ներգայացնելու համար սխմել այստեղ, աստված օրհնե մեր հայ առաքելական եկեղեցի։